В день, когда мы вошли в Кельбаджар, ни одного мирного жителя в городе не было. К мирным жителям у нас нет никаких претензий. И задача была никого не трогать, а дать возможность спокойно уйти туда, куда они хотели. Всех те, которые вооруженные и оказывают вооруженное сопротивление, всех мы арестовываем и направляем туда для следственных органов, для определения, кто они такие, откуда и чем они занимаются. Настроение у всех нормальное, Задача сейчас заключается в том, чтобы взять под охрану все важные объекты, для того, чтобы в полной сохранности передать народу, который придет здесь и будет жить. Մենք մեկ օրը մի գիշերը սպասեցինք Պարծոնգների քաղաքի արջերը, մինչև կի ազ ժողովուրդը դուրս գուկա, գար 2-3000 հոգի, որ ուղատիղների պալաչկա, ինչպես դուք կսեք, գսպասեին, գար 2 ուղատիղը, որ անընդադը մի քանի ռեյսը պատրաստվեցին ազ ժողովուրդը դուրս անել, Եվ երբ բոլոր ազ ժողովուրդը եւ բոլոր ուղատիղները տրեցին, մենք մի 6-7 ժամ հետո զգուշ սևով մտանք քաղաքը եւ քաղաքը ասում մոմենտը ամարյա դադարք էր։ Այսինքն բոլոր ժողովուրդը, ովքեր չգրցան ուղատիղ առնել Կելվաջարից, զորի մի ճամպա գա, որ կացել են դեպի Քիրովաբադի ճամպա եւ մենք խիստ, շատ խիստ ռամանը ստացել ենք այն վաղը, որ խաղ ժողովուրդը անկիստ թողել, ոչ ագրեսիվ ժողովուրդը բաց թողել եւ ասպես ռամանը մենք կդարվեցինք։ Կուզեմ ասել, թե մենք մեր բատալիոն առաջին բատալիոնն է, որ մտել է Կելվաջար, եթե ես եւ մեր դղակները ասպես գադարեցինք աս ռամանը, արծը չի գա խաղաղ ժողովրդի մասին։ Հիմա ամեն քյուղեր, որ մենք կացել ենք ստուգել, գա մի ձերգինը, մի ձեր մարդը, որ պաստորեն թողած է, մնացած ինդանիգը պախել է եւ աս ժողովուրդը թողած է։ Մի քանի հատ գկյուֆյուրտեն գայու են իրենց երեխաները, որ երեխաները թողել են 70-80 տարեկան գինը,
Եվ մեզի գնայի ինչպես ածվածք է, երկու երեք օր գլլակ է, ադոնք ածը չունին և հնարավորություն չունին ածը տխել, այսինքն շատ ձեր են, չեն գրնան շատ շարժիր, և մենք երբ գուկանք իրենց երեք օր, չորս օր առաջին անգամ, որ ածը իրենց գուդանք, և ազբիսի ժողովուրդ, այսինքն ամեն քյուրին մեջը մեկ երկուկ բիձեք կգտնենք։ Եվ շարունակում են ապրել։ Եվ կշարունակեն ապրել իրենց դունը։ Մեր զինվորները դրամատությունը շատ բարձ է, բոն, զինվորները քիչ է շատ, գրագետ կամ անգրագետ ասենք, գիտենք է մոտավորապես 600 տարի չեղավք է մեր հայ պատմությունին մեջը, ասկան այգական, բաբենական հողերը ազատված էր։ Վեց այրուդ, այսինքն բատմական բատմություն է, բատմական մոմենտն է, և բոլոր զինվորները, երբ աշխատեցանք կելվաճարի վրա, աս միտք ուներ, այսինքն գիտեինք է, աս օղը հայ հող է, և իմա պարծոնքները գերտանք, քյուղերը որ գերտանք, խաչկարները գան, կելեզմանները գան, նույնիսկ կարդեզի վրա գան նշանված վանքի քյուղը, մի կանի հատ, և մենք կպնդրենք աս վանքները, մի կանի կարը կկտնենք, այսինքն կանդած է, ավրված է, բայց մի կանի կարերը գան, որ կպաստենք ես տերիտորիա եղել է և պիտի լինի հայ։ Ինչպես ապրում էինք, այնպես էլ ապրում ենք։ Հայերը լավ են նայում ես, նրանց մատաղ։ Ազերբայջանցուց էլ լավ են նայում ես։ Երկու աղջիկ ունեմ, եթե ես ճանապարհը չգտնեմ, հայերը ինձ հաստատ կտանեն, կհանձնեն նրանց։ Ոչ հայերը մեղք ունեն, ոչ մենք, մայրերը ձեզ մատաղ։ Մեր ղեկավարները ուշքի գան և մենք ինչպես միշտ հայերի հետ ապրենք։ Ես գիմետնը բիզե վերիրդի, բիզե յախսախլիրդի, բիզե յազղլարի գելդի, յարդմ գոնդերդիլար, ոնը բյորդար պայլաշտեք։ Մենք անասուն ենք պահում, հող ենք մշակում, բան որ մարդ ենք, դրա համար էլ հայերը մեզ չեն վիրավորում, հայերը մեզ լավ են պահում։ Եթե գնանք, մերոնք կարող են մեզ խփել, հայերը մեզ լավ են պահում։ Ադրբայջանը օգրաշտ է, օգրաշտ է, օգրաշ միլլետ։ Մենք ձեզ այսպես չէինք պահի, դուք մեզ հրաշալի եք, առաջին օրվանից ամեն ինչ էլ տվել եք, շոր, քնելու տեղ, ուտելիք, ամեն ինչ, ամեն ինչ։ Եվա, գիտեսնենք արին, գիտեսնենք ասպոստը եմ։